Արդեն հայտնելենք, որ այսօր իր ծննդյան տարեդարձն է նշում դերասան Հրանտ Թոխածյանը, ով օրվա արթիվ մի շարք շնորհավորանքներ է ստացել բազմաթիվ հայտնիների կողմից։ Հայտնի է, որ այս շրջանում դերասանը որոշ առողջական խնդիրներ ունի։ Օգոստոս ամսին սիրված դերասանի սիրտը ստենտավորել էին, նա երկու անգամ ենթարկվել էր վիրահատության, սակայն պարզվում է, փորձությունները դրանով չէին ավարտվել, սրտի հետ կապված խնդիրների լուծումից հետո նրա մոտ առողջական նոր խնդիրներ էին հայտնաբերվել, և նա ընկերների օգնությամբ մեկնել էր Ամերիկայի Միացյալ Նահանգներ բուժման։ Թոխածյանի մտերիմներից մեկը հայտնել էր, որ նոր խնդիրները կապված են ինչ-որ նորագոյացության հետ, որը հայտնաբերվել է անսպասելիորեն սրտի վիրահատությունից հետո, թե ինչ բուժում կանցնի հայտնի դերասանը, դա կլինի վիրահատական միջամտություն թե թերապիա, դեռևս պարզ չէ։ Եվ ահա ամիսներ անց տեղեկանում ենք, որ Հրանտ Թոխածյանը դեռ շարունակում է գտնվել Ամերիկայի Միացյալ Նահանգներում և բուժում ստանալ։ Դերասանուհին Ազենի Հովանիսյանը, ով այս շրջանում ևս Միացյալ Նահանգներում է գտնվում, Instagram-յան իր ստորի բաժնում հոլովակ էր հրապարակել Հրանտ Թոխածյանի մասնակցությամբ ու դրանքից գրել էր. Հրանտ Արամիչի ծնունդը սկսեցինք որոշումով, որ պիտի շուտ ու լիարժեք առողջանա ու սկսի ներկայացումների մեծ շարք։ Happy birthday to you. Happy birthday to you. Ամուսնու ծննդյան օրվա արթիվ հրապարակում էր արել նաև դերասանուհի Լուիզա Ներսիսյանը, ով Հրանտ Թոխածյանի հետ համատեղ լուսանկարին կից գրել էր. Շնորհավորում եմ, բարով ես ծնվել, առողջ ու հաջողակ լինես, սիրում եմ քեզ. Ամենալավ ամուսին, աղանդավոր դերասան, մարդ, տոն, շատերի մոտիվացիայի աղբյուր, երեխաների անփոխարինելի ընկեր, ուզում եմ բոլոր նպատակները իրականանան, բոլորին ոգևորես քո դրական լիցքերով ու նոր նախագծերով։ Լուիզան այս կերպ հերքել էր նաև պարբերաբար տարածվող այն տեղեկությունները, թե ինքը և Հրանտ Թոխածյանը բաժանվել են։ Դեռ ավելի վաղ Լիլիթներ անդրադարձել ծնողների բաժանության թեմային ու նշել, որ այլևս ուշադրություն չի դարձնում դրան։ Իհարկե սկզբում անսովոր էր, նեղվում էի ու ասում, ախր ոնց, աշխարհի ամենահամեր աշխընտանիքն ունեմ, հիմա չեմ էլ կարդում, ոչ էլ ուշադրություն եմ դարձնում։ Իսկ ահա Լուիզան նույն թեմային անդրադառնալով նշել էր, որ սոցիալական էջերում համատեղ լուսանկարներ չունեն, քանի որ Հրանտ Թոխածյանը չի համաձայնում լուսանկարներ և միայն շատ տարիներ առաջ են համատեղ նկարվել, իսկ ահա բաժանման լուրերի մասին խոսելիս նշել էր. Արդեն սովորել եմ այդ լուրերին ու մեզ բացարձակ չի հետաքրքրում, հանրային մարդը պետք է սովոր լինի նման խոսակցություններին, պարզապես մարդկանց թեմա է պետք, որպեսզի լցնեն իրենց կյանքը։ Ես երբեք չեմ նյարդայնացել հանդիսատեսի ավելորդ ուշադրությունից, երբեք չի եղել, որ կապի շոնհակնեմ, որ հանկարծ ինձ չճանաչեն, նմանատիպ բաներն ինձ համար չեն, մարդասեր եմ ու ինձ հաճելի է բոլոր տեսակի ու ժանրի մարդկանց հետ առնչվել, միակ բարդությունն այն է, որ Հրանտ Թոխածյանը նկարվել չի սիրում, բայց քանի որ ինքն էլ մարդասեր է, երկրպագուները երբեք չեն զգա, որ նկարվել չի սիրում։ Լուիզան նշել էր, որ ինքը Հրանտին կարողանում է գոհացնել։ Իմպրովիզներն անպակաս են, բայց որ ասեմ, տնային տնտեսուհու կերպարի մեջ եմ մտնում, չի ստացվում, բայց համեղ եմ պատրաստում ու աման լվանալու վատ մոլուցք ունեմ։ Իսկ ահա խոսելով դստեր Լիլիթի հետ հարաբերությունների մասին և մայր դուստեր մոդելի մասին, Լուիզան նշել էր. Շատ հարցերում համակարծիք ենք առօրյայից մինչև ստեղծագործական, քանի որ միշտ միասին ենք, նույն թեմայի մեջ ենք, իսկ բախումներ լինում են այն ժամանակ, երբ հայացքներն այլ են լինում, եթե միասին փորձում ենք բարի ու լավ բանան, նել տարաձայնություններ չեն լինում, լինում են առողջ բանավեճեր։ Գուցե զարմանալի թվա, բայց Լիլիթը կարողանում է իրեն կողքից դիտարկել, ենթադրենք ինչ-որ քայլ արեց, որը թինեյջերական դրսևորում էր, միանգամից կողքից իրեն նայում ու ասում է, լսիր, ոնց որ են թինեյջերներից լինեն, որ փակվում են սենյակում ու ասում իրենց չխանգարեն, նա կարողանում է առողջ դատել ու հասկանալ, ինչ է կատարվում։ Գուցե պատճառը նա է, որ 3 սերունդ կա տանը, պատճառը նաև թերևս դերասանական միջավայրում լինելն է, որտեղ հոգեբանական վերլուծությունները շատ են, քննարկում ենք, թե ինչն է կերպարին դրդել այդ քայլին, հետևաբար նման վերլուծությունները հնարավորություն են տալիս իր եսը վերլուծել։ Լուիզա և Հրանտ Թոխածյանի միջև 19 տարվա տարիքային տարբերություն կա և անդրադառնալով այն հարցին, որ ինքը ավելի ակտիվ է և չի նեղվում Հրանտի պասիվությունից, Լուիզան ընդգծել էր.
Չի ասի պասիվ է, շատ դեպքերում ինքն է ավելի ակտիվ, տարիքային տարբերությունը երբեք չենք զգացել, իսկ ինձ համար կարևոր է ներդաշնակությունը, երկար տարիներ միասին ապրելով արդեն կարողանում ես հասկանալ դիմացինդ ինչով ու ինչպես է շնչում. Դե եթե իմ հետ ամուսնացավ, ես էլ իր հետ ամուսնացա, իսկ իրականում լինել այս ասպարեզում ու չլինել տեսակով վատ իմաստով դերասան, այլ լինել տղամարդ դժվար է գտնել։ Դերասանները մի վատ հատկանիշ ունեն՝ նարցիսիզմ, որն ավելի կանացի դրսևորում է, այ դրանից սրանտը ձերբազատված էր։ Ընտրելով այս ճանապարհն ինձ համար կարևոր էր, որ կողակիցս հասկանար, ինչ է թատրոնն ու իր դրսևորումներում ստեղծագործող լիներ առօրյան ճիշտ կառուցելու համար։ Իհարկե կենցաղային բախումներ լինում են, բայց դրանք անցողիկ հիմար բաներ են, որոնց վրա չի կարելի անգամ ժամանակ ծախսել, պետք է պարզապես կյանքը սիրել ու կյանքի ամեն մի վայրկյանը գնահատել, փորձելով առավելագույն դրական հույզեր տալ։ Անկեղծ, որպես դերասանուհի ուզում եմ էքսպերիմենտներ անել, բայց չես կարող մեղադրել ռեժիսորներին, մեր դաշտը հագեցած չէ նոր ֆիլմերով, նոր նախագծեր քիչ են լինում։ Դրա համար, երբ ինչ-որ նախաձեռնություն է լինում, միանգամից մտածում են ինչն էր ստացված, քանի որ պրոդյուսերները ձախողում չեն հանդուրժում։ Հիմա որոշել եմ իմ տեղում լինելու փորձել իմ աշխատանքում անել առավելագույնը, երբ մեր կարողություններից դուրս այլ պլաններ ենք ունենում, օրինակ փորձում ենք ազգը փրկել, այդ ժամանակ ձախողում ենք, փորձում եմ փոքրիկ բաներով ինձ ուրախացնել, տխրությունը գրավիչ է, այդպես քեզ մատնում ես պարապության թևաթափես լինում, դու կարող ես ուղակի նստել, սկալ ու կգան մարդիկ, որոնք կյանքը սիրում են ու քեզ կհանեն քո տեղից, պետք է կարողանալ պայքարել, հաղթել ու լույս սփրել, նշել էր դերասանուհին։ Նկարարումից միանգամից եկել եմ։ Բարև ձեզ։ Լույսա Ներսիսյան, Տերեսա Մարտիրոսյան, Արմինեն, Բիգան, Բիգան, Իրինան, Լույսա Ներսիսյան, ինձ երկու անգամ ես ասել։ Շատ շնորհակալ եմ, որ իմ 10 տարվա ասում շատ սիրուն կադր եմ բռնացրել, գիտես չէ։ Դուք զգում եք, որ 13 մենք պրոստը կանգնած ենք ու չենք շարժվում։ Արդեն 10 րոպե կանգնած ենք 13-րդ հարկում, խմանում։ Ու մենք շատ լավ ենք զգում։ Ավարտվեց երեկոն, բայց մեր երեկոն դեռ չի ավարտվել։ Մեր շարունակումը մի քանի location-ը։ Հետևեք մեզ։ Ու կիմանաք։ Սա էր խոստացած հրապարակը։ Սա էր խոստացած պտույտը։ Պտտվի կանջատես, որ չիմանանուր ենք գնում։ Վերջապես հասանք։ Էվա, ծնունդ եք շնորհավոր։ Կարճ էր, բայց հասցրեցինք վայելել մթնոլորտը, իսկ հիմա շարժվում ենք առաջ մեր գործերով։ Դուք կապշեք, եթե իմանաք թե ուր, այ իրոք կապշեք, որ այս ժամին մենք ուր ենք գնում։ Հասանք, վերջապես հասանք։ Իսկ ուր, իհարկե նկարահանմանը, ուր պիտի մենք գնանք։ Այդ ուր պիտի գնանք։ Ահա այստեղ ենք։ Եկի մեր ատոսած լանատերները։ Ձեզ ենք սպասում, ժողովուրդ, ուր էիք, մենք սիրում ենք ձեզ։ Գյուզին էլ պրակտիկան չեք ուշանում։ Վերջ, երկար ու արդյունավետ օրը կարող ենք համարել փակված։ Բարի գիշեր բոլորին, ուսամ Ժաննան էլ արդեն հասել տուն։ Մինչ վաղը։ Երկու տարբերակ կա։ Մեկը այստեղ թռնում ենք, երկրորդը աստիճաններով կամած աշխում ենք, թողել գնում ենք դիմավոր մեկը։ Մենք ընտրեցինք երրորդ տարբերակը։ Լիլիթին թողում եմ այստեղ, ես գնում եմ փողը բերում եմ։ Այդ երրորդ տարբերակը։
ընտրեցին 3 տարբերակը։ Լուիզային թողում ենք ստեղ, ու ես ուզում եմ։ Ու ես գնում եմ համաճ։ Աման թողեց ինձ ստեղ։ Գրաց հյուրանոց գումարը բերելը։ Սպասում ենք։ Աման արդեն մի ժամ է գնացել։ Ու ես այստեղ պարզեցի, որ հյուրանոցի բանալին իմ մոտ է։ Բանալին թողել էի դուր։ Շուտ կգաս։ Հա։ Ինչի այդքան ուշացար։ Միրջան, դե ինչ էր տաքսի բռնեցի, գնացի հյուրանոց հետ եկա, երկար տեղ։